կարևոր է խնամված տեսքը, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար, որի մի մասը կազմում է մանիկյուրը, այն իր մեջ ընդգրկում է ձեռքերի համալիր խնամք, սկսած ձեռքի հիգենիկ մշակումից, բուժական պրոցեդուրաներից, ընդհանուր միջև արհեստական եղունգների ստեղծում։ Առաջին պայմանն է ստերիլիզացրած գործիքները, որոնք պետք է անցնեն համապատասխան մշակում։ Պրոցեսը սկսում ենք ձեռքը աղտահանելուց, հատուկ աղտահանիչ հեղուկով։ Այնուհետև մշակում են եղունգները, նրանց տալով գեղեցիկ ձև ըստ հաճախորդի նախընտրության։ Շատ կարևոր է եղունգի ճիշտ մշակումը, քանի որ սխալ մշակումից եղունգը կարող է շերտավորվել և սկսել չաճել։ Մոդայի մեջ են եղունգների տարբեր ֆորմաները, սկսած ամենակարճ կոկիկ վիճակից, մինչև երկար եղունգներ, ինչը նախընտրում են մեր ավելի երիտասարդ սերունդը և մոդնությանները։ Կարևորը ձեռքը լինի խնամված և հիգենիկ վիճակում։ Եղունգների պլաստինան մշակելուց հետո անցնում ենք երկրորդ փուլին։ Ձեռքերը դնում ենք ծովի աղով լուծույթի մեջ։ Ծովի աղը նպաստում է, որպեսզի եղունգները սնուցվեն և ամրանան, այնուհետև կփորձենք արդեն ստերիլ գործիքների միջոցով հեռացնել կուտիկուլան։ Եղունգի շուրջ մշակելուց հետո, կուտիկուլան հեռացնելուց հետո կսնում ենք սնուցող յուղ, որը նաև սնուցում է եղունգը։ Եղունգի հատվածը մշակելուց հետո անցնում ենք երկրորդ փուլին, սա բիլինգի փուլն է, որը անում ենք սկրաբի միջոցով։ Այս պրոցեսը կարող ենք կրկնել շաբաթը 1 անգամ, այն շատ օգտակար է մաշկի համար, քանի որ մաշկից հեռացնում է չորացած մահացած շերտը, այդուհանդերձ մաշկը դառնում է ավելի թարմ և խնամված։ Պիլինգից հետո ձեռքը պատում ենք սնուցող քսուկով և մեր սող շարժումներով տարածում, անցնենք լյակապատման ընթացքին։ Ինչպես ասում են, ձեռքերը ավելի հաճախ են մատնում կնոջ տարիքը, քան դեմքը, այնպես որ միշտ եղեք խնամված։